ես որոշել էի մի մեծ թեմա խոսել, ավելի ընդարձակ, բայց հետո անդրադարձա, որ այդ ընդարձակ խոսելիքը մոտավորապես ահագին ծավալ է իր մեջ պարունակում, և սեղմեցի թեման, նույն ծիրի մեջ մնացինք, բայց քրիստոնյայի անձի փոխհարաբերության մասին մտածեցի խոսել, այսինքն ես սկզբից մտածել էի այսպես, քրիստոնյան և Աստված փոխհարաբերությունը առասարակ ինչպիսին է լինում տարբեր մակարդակներում, բայց սա իրապես շատ խորություն է ուզում, և քրիստոնյան և հասարակությունը, կամ քրիստոնյան որպես այդ հասարակության մի մասնիկ։ Հետո հասկացա, որ ավելի լավ է մենք փորձենք նեղացնել այս երկու բնակավարը, և ուղղակիորեն, այսպես ասած իմ սիրելի ակնարկի տեսքով, տեսնենք, թե ով է քրիստոնյան հասարակության մեջ և ինչ կարգավիճակներով ինքը կարող է իրեն դրսևորել։ Դրա համար ընտրեցի հայտնության գրքի հետևյալ բնաբանը։ Երրորդ գլուխ, 14-րդ համարից։ Ասում է Լավոդիկիայի եկեղեցու հրեշտակին գրիր։ Այսպես է ասում ամենը, հավատարիմ և ճշմարիտ վկան, Աստծո արարածների սկիզբը։ Գիտեմ քո գործերը, որ ոչ սառն ես և ոչ տաք։ Երանիդ ու սառը լիներ, և կամ տաք, սակայն դու կաղջ ես, ոչ տաք, ոչ էլ սառը։ Հիմա իմպերանից պիտի փսխեմ քեզ, քանի որ ասում ես, հպարտ եմ և առավել հարստացա ու ոչ մի բանի կարոտ չեմ, բայց չգիտես, որ դու ողորմելի ես, թշվառ և աղքատ, մերկ և կույր, արդ մի խորուրդ տամ քեզ, առ, գնիր ինձնից կրակի փողով անցած ոսկի, որ հարստանաս, գնիր սպիտակ զգեստներ, որ հագնես, որպեսզի ծածկես քո մերկության անվայելչությունը, և քո աչքերին տեղ դիր, որ տեսնես։ Այս խոսքը հայտնությամբ տրվել է Հովհաննես Առաքյալին, տիրոջ խոսքն է, և ուղված Լավոդիկիայի եկեղեցու։ Բայց մենք գիտենք, որ Սուրբ Գրքի յուրաքանչյուր հատված, որքան հնություն ունի, այդքան էլ արդիական է։ Յուրաքանչյուր պատկամ տիրոջից եկած, որքան իր ժամանակի մեջ է ասվել, այդքան էլ այսօր կարելի է ասել։ Եվ հետեաբար այս խոսքն էլ, արդ, որովհետև դու ոչ սառն ես և ոչ տաք, կաղջ ես։ Ես փորձեցի այս խոսքի շուրջ ինքս ինձ հարց տալ, ինչպիսին ենք մենք, մեր քրիստոնյական կերպարը, մեր կարգավիճակը, ինչպիսին պետք է լինի, արդյոք մենք սառնություն ունենք, արդյոք մենք տակություն ունենք, որտեղ ենք մենք, որ կարգավիճակի մեջ ենք ակնած, և բնականաբար յուրաքանչյուր մեկս մենք ինքներս գիտենք մեր տեղը այդ ընդհանուր սանդղակի մեջ։ Մեկը մի քիչ ավելի տաք է, մեկը լավ տաք է, երկրորդը սառն է, երրորդը մի քիչ սառն է, և ցավոք սրտի կաղջերս շատ ենք։ Ես ինձ չեմ առանձնացնում, որովհետև բոլոր հարցերում չէ, որ մենք իրապես կամ տաք ենք, կամ սառը, մենք ունենք այդ թերությունը, այդ տկարությունը։ Ուրեմն, ի՞նչն է քրիստոնյաներից մեզ, որպես քրիստոնյաներ և առասարակ ստիպում, որպիսի մենք այդպիսին լինենք, որպեսզի մենք չկողնորոշվենք մեր կաղջության և տակության մեջ։ Սա շատ կարևոր հարցադրում է, որովհետև այս հարցադրումը ազատում է մեզ բազմաթիվ մեր տկարություններից։ Մենք ամեն անգամ պատրաստ ենք քարոզներ լսելու, մենք ամեն անգամ փորձում ենք մեր հոգևոր ներկայությունը ապահովել մեր պատարակներին կամ ինչ-որ արարողության եկեղեցական, բայց միևնույնն է, կա մի կետ, որին երբեք չենք համարձակվում դիպչել, դա մեր ամենա վախենալու տեղն է։ Ուրեմն յուրաքանչյուր քրիստոնյա իմ կարծիքով ունի մի վախենալու տեղ, մի վախ։ Այդ համարձակությունը մենք չունենք հրաժարվելու նաև այդ վախից, մեր դիրքորոշումը հստակեցնելու համար։ Կարող է ինձ հետ հիմա համաձայն չլինեք, բայց եթե գնաք և յուրաքանչյուր մեկը ինքները ձեզ քննեք, կգտնեք այդտեղ այդ բանը։ Եվ ուրեմն ինչ խնդիր ունենք մենք։ Ես հանդիպել եմ տարբեր կարգավիճակով գտնվող քրիստոնյաների հետ։ Յուրաքանչյուր մեկը ունի իր խնդիրը, մեկը ընտանիքում, մեկը հասարակության մեջ, մեկը ունի խնդիր ընկերության մեջ, երրորդը աշխատանքի մեջ։
Եվ հետևաբար ամեն մեկս խնդիր ունենք ոչ թե այդ լուծումը գտնելու, այլ խնդիր ունենք մեր կարգավիճակը գտնելու այդ լուծման նկատմամբ։ Մի քիչ ավելի փիլիսոփայական ստացվեց միտքս, բայց կարծում եմ, որ ճիշտ է։ Այսինքն մենք ոչ թե լուծումներ ենք փնտրում խնդիրների համար, այլ փնտրում ենք կարգավիճակ, թե մենք ինչպիսին պիտի լինենք այդ խնդրի առջև, որպեսզի մեր մոտեցումը ճիշտ լինի, մեր ընտրությունը ճիշտ լինի, մեր կարգավիճակը ճիշտ լինի։ Մեր խնդիրների լուծումները կախված են մեր քրիստոնեական դիրքորոշումներից։ Որովհետև իմ կարծիքով յուրաքանչյուր մարդ, ինչպիսի բարոյական սկզբունքներով որ ապրում է, այդ մարդը այդ սկզբունքներից ելնելով է լուծումներ գտնում իր առջև դրված խնդիրներին կամ իր առջև ծառացած փորձություններին։ Ուրեմն շատ կարևոր է, թե մենք ինչ ներքին բարոյականություն ունենք, այլ կերպ ասած, ինչպիսի ներքին արժեհամակարգ ունենք, որպեսզի մենք շտկենք եւ հստակեցնենք մեր կարգավիճակը Աստուծո հետ, մենք պիտի հասկանանք, եթե Աստծո հետ ենք, ուրեմն Աստծո տրվածը պիտի օգտագործենք տեղին, եւ պիտի ընդունենք, որ այդ սահմանադրությամբ ենք ապրում։ Եթե Աստծո հետ չենք, ուրեմն ամբողջացված պիտի մերժենք, ասելով, որ Տեր Աստված, մենք քո սահմանադրությունը չենք ուզում, մենք մերը ունենք, մենք քո կանոնը չենք ուզում, մենք մերը ունենք։ Երկուսի դեպքում էլ ավելի լավ է այդ հստակությունը, քան մեկ օր Աստծո հետ, մեկ օր առանց Աստծո։ Այսինքն, սա մեզ մոլորության մեջ է դնում։ Բայց քրիստոնյա, որպես այդպիսին, մենք ունենք նաև դժվարություն, ինչու՞։ Երբ էլ մարդիկ ինձ ասում են, Տեր Այր, այն քրիստոնյական սկզբունքները, այն քրիստոնյական պատկանները, որ տրված է Սուրբ Գրքի միջոցով Աստծո կողմից, մենք դժվարանում ենք կիրառել։ Անկիրառելի է շատ տեղերում, չէ՞։ Մարդը գալիս է Պողոքով, ասելով, որ իմ հասարակության մեջ, իմ աշխատանքի մեջ ես չեմ կարող այդ քրիստոնյական ներողամտությունը ունենալ։ Ինչպես անեմ։ Սա գալիս է նրանից, որ մենք շարունակում ենք կաղապարված եղանակով ընկալել Տեր Իսուս Քրիստոսին։ Հավատացեք, որ այդպես է։ Ես հիմա խոսում եմ մարդկային, տկար լեզվամտածողությամբ։ Ինչպիսի ճգունություն, ինչպիսի կյանքի հմտություն, որ Տեր Իսուս տվեց մեզ իր երկրային քարոշչությամբ, իր պատկաններով, իր երկրային կյանքի օրինակով, այդ ճգունությունը մենք չենք սովորել դեռ պահել։ Քրիստոնեությունը այն բացառիկությունը ունի, որ մարդուն հնարավորություն է տալիս լինել քրիստոնյա և ընտանիքում, և ընկերության մեջ, և իր քրիստոնյա երկրում, և իր քրիստոնյա երկրից դուրս։ Ես չեմ կարծում, որ որևէ մեկ քրիստոնյա, եթե գնա ուրիշ այլատավան երկիր, այնտեղ ձայն չանի, որ ինքը քրիստոնյա է, և կամ փորձի խախտել իր քրիստոնյական ներքին ապրումը։ Սա մեր առավելությունն է։ Մեզ մնում է սովորել այդ քրիստոնեությունը կիրառության մեջ դնել համապատասխան եղանակով։ Ով ասեց, որ այն քրիստոնեությունը, որը ես ապրում եմ իմ ընտանիքի մեջ, նույն ձևով, նույն եղանակով պիտի կիրառեմ փողոցում։ Չկա այդպիսի բան։ Ով ասեց, այն հավատքի եղանակը, որ ես արտահայտում եմ եկեղեցու մեջ, նույն ձևով, նույն եղանակով պիտի անեմ հասարակության մեջ և կամ կինոթատրոններում, և այլն, և այլն։ Այսինքն, քրիստոնեությունը մեզ հնարավորություն է տալիս ճիշտ օգտագործելու իրեն համապատասխան վայրին, պատշաճ դրսևորելու համար մեր հավատքի եղանակը։ Իսկ մենք այդպիսին չենք։ Տեսեք ամենապարզ օրինակը բերեմ։ Երբեմն ասում են, որ եթե մարդը քրիստոնյա է, նա պիտի քարոզի, ուր էլ լինի, պիտի տիրոջ խոսքը խոսի և քարոզի, պիտի շտապի վկայել տիրոջ խոսքի մասին, անմիջապես պիտի առիթ փնտրի, որ
մարդիկ ուրիշ բաներից են խոսում, ինքը տիրոջ խոսքը խոսի։ Չկա այդպիսի բան, չկա այդպիսի բան։ Եթե լիներ այդպիսի բան, Տեր Իսուս Քրիստոս այդ կոպտության մեջ չէր ասի, մի գցեք ձեր մարգարիտները կենդանիների առաջ, հա։ Ուրեմն նույնիսկ վկայություն և քարոշչություն ունի տեղ և ժամանակ, և եղանակ։ Եթե ես մեկի առջև պիտի վկայեմ քրիստոնեության մասին, ով որ պիտի այդ պահին հեգնի քրիստոնեությունը և ձեր կարմի, այսպես ասած, իմ աստվածությանը, ես չեմ անի դա, ոչ թե նրա համար, որ նա չվնասի իմ սրբությունը, նա չի կարող վնասել, այլ այն բանի համար, որ ինքը չվնասվի դառնալով սրբապատից, գիտակցաբար կամ անգիտակցաբար։ Ուրեմն ստացվում է, որ եթե ես իմ տան մեջ կարող եմ բացեի բաց իմ ընտանիքի առջև վկայել Քրիստոսի մասին, ես չեմ կարող դա անել հասարակության որևէ այդ պահին հանդիպած ջերդի մոտ, խավի մոտ, որովհետև պիտի հասկանաս, թե դիմացինդ ինչ կարգավիճակի մեջ է, իր ընկալոնակությունը ինչպիսին է և ինչ դիրքորոշում ունի քո քրիստոնեական հավատքի նկատմամբ։ Մենք այսպիսի նրբությունների կարիք ունենք։ Մենք պիտի հասկանանք, թե մենք ինչպիսին պիտի լինենք մեր հասարակության մեջ։ Արդյոք պիտի անընդհատ դրոշակ սարքվի որևէ բան, որպես քրիստոնյաներ, թե մենք պիտի ունենանք օձերի խորագիտություն, երբեմն աղավնիների միամտություն։ Բայց այս ամեն ինչի մեջ Քրիստոսի ներկայության կարևորությունը կա։ Ես որպես շատ քիչ փորձառություն ունեցող քահանա, ես հասկանում եմ մի բան այսօր։ Եթե մարդը չի կարող տեսնել Քրիստոսի ներկայությունը իր կյանքի մեջ, որքան էլ ուզենա քրիստոնեական սկզբունքներով ապրել, միևնույն է թերի է իր համար։ Եթե ես ասում եմ, պահպանենք բնությունը, չփչացնենք մեր միջավայրը, հա, դա չի նշանակում, որ միայն քրիստոնյաներն են այս բանը ասում։ Մուսուլմաններ են նույն բանը ասում, բուդիստներ են նույն բանը ասում, աթեիստներ են նույն բանը ասում, սրանք նորմեր են, որոնք կյանքում պիտի կիրառվի, որպեսզի հասարակությունը առողջ մնա։ Իմ առավելությունը որպես քրիստոնյա չկա այդտեղ, չկա այդտեղ որպես քրիստոնյա իմ առաքելությունը։ Որքան էլ ես մտածեմ, որ այ որպես քրիստոնյա ես չթողեցի, որ աղդոտվեր, միևնույնն է, ես չեմ տարբերվում նորմալ կյանքով ապրող, մտածող մուսուլմանից կամ աթեիստից, որևէ տարբերություն չկա, այդ մարդն էլ է նույնը անում։ Եթե ես ասում եմ, մի գողացիր, դա միայն քրիստոնյաներինը չէ։ Եթե ես ասում եմ, մի ստիր, դա միայն մերը չէ։ Ով ասեց, որ քրիստոնյան այն քրիստոնյան է, ով չի ստում։ Ոչ, դա քրիստոնյայի մարդու սկզբունքայնության մեջ մտնող մի երևույթ է, ապրելու համար, կենցաղավարությունը ճիշտ կազմակերպելու համար։ Ուրեմն ինչն է ինձ տարբերակում որպես քրիստոնյա մյուսներից, ինչով եմ ես առավել, այսպես ասած, կամ ինչով եմ ես հարստացած ի տարբերություն մյուսների։ Եվ Տերն ասում է, արի և ես քեզ թրծած, մաքրած ոսկի կտամ, իսկ դա հարստություն է, չէ, որպեսզի դու հասկանաս, թե ինչ բան է հարստությունը, հպարտությունից իջնես և տեսնես իրական հարստությունը։ Ես տեսնում եմ, և երբեմն ես էլ այդպիսին եմ, որ մենք շատ դեպքերում, այո, 10 պատվիրանները պահում ենք և սկսում եմ մեզ մոտ մի ներքին իրավիճակ, ներքին ապրում, որով մարդը սկսում է իրեն լավ զգալ, հա, այնչ լավ է, ես 10 պատվիրանները պահում եմ, չէ, կամաց-կամաց մենք հասնում ենք փարիսեցիության, ես 10 պատվիրանները պահում եմ, ես հանգիստ եմ, ես չեմ նեղվում ոչ մի բանից, ինչ ա եղել, ամսվա մեջ ողորմություն էլ կտամ, հա, ընտանիքներ կան, օգնում եմ, ներքին փարիսեցիություն է սկսվում մարդու մոտ։ Ինչու, որովհետև մեզ թվում է, թե քրիստոնեությունը սահմանափակվում է այդ արարքներով։ Ցավոք սրտի, ըստ երևույթին իմ աչքը սխալվում է և ես դրանում ուրախ կլնեմ, բայց ես տեսնում եմ այդ տեսակ հավատացյալներ, քրիստոնյաներ, որոնք երբ ներկա են, ծաղկի պես են,
երբ լսում ես իրենց խոսքը եւ մոտեցումը կյանքի նկատմամբ, թորոմում են անմիջապես, որովհետեւ հասկանում ես, որ մարդը սահմանափակվում է դրանով եւ կարծում է, որ վերջացավ քրիստոնյայի կերպարը, այլևս ձևավորված է։ Ողորմություն մարդասերն էլ կարող է տալ, անհավատ մարդասերը, հա, ինքը ողորմություն կարող է անել, հումանիստ է, մարդասեր է, խղճում է եւ իր խղճից ելնելով մարդը օգնություն է ցույց տալիս։ Ուրեմն մեր թիվ 1 պայմանը եւ գեր պայմանը տիրոջ տրված հարստությունը ունենալն է։ Իսկ այդ հարստությունը ոչ այլ ինչ է, եթե ոչ իր մշտական ներկայությունը մեր կյանքի մեջ, ճանաչելի ներկայությունը, ճանաչելի ներկայությունը։ Ինչու եմ ես այսպես խոսում։ Այսօր Փառք Աստուծո տպագրված բազմաթիվ գրքեր կան տարբեր ժամանակների փիլիսոփայությունների, տարբեր ժամանակների բարոյախոսական թեմաների շուրջ, որոնք մարդը կարող է ընթերցել եւ ապրել այդ բարոյական սկզբունքներով, եւ կարիք չկա այստեղից բարոյականություն կարոզել։ Ես կամաց-կամաց գալիս եմ այն վստահության, որ իրապես կարիքը կա Քրիստոս կարոզելու, ցույց տալու Քրիստոսին մեր կյանքի մեջ, թե ինչպես մենք կարող ենք կիրառել ես էլ ձեզ հետ միասին։ Ցավոք սրտի լինում են դեպքեր, երբ մարդկությունը տեսնում ենք ամբողջ աշխարհում, ամեն ինչի մասին խոսվում է, սոցիալական կյանքի մասին, սոցիալական օգնության մասին, հոգեբանական խորհրդատվության մասին եւ այլն, բայց ոչ մի տեղ չի խոսվում Քրիստոսի ներկայության մասին։ Եվ հետո մենք որպես քրիստոնյաներ կարիք ունենք մեր հասարակության մեջ ինտեգրվելու, ինչպես, չգիտենք։ Չգիտենք ինչպես։ Տեղի ունենում բախում, որովհետեւ հաշտեցնողը չկա։ Հաշտեցնողը չկա։ Դրա համար էլ շատ-շատերս ուղղակիորեն տխուր դեմքով ենք մանկալիս որպես քրիստոնյաներ։ Տխրում ենք, որովհետև մենք զգում ենք, որ այն հասարակությունը, որի մեջ որ ապրում ենք, մենք դուս ենք մղվում այդ հասարակությունից։ Այնինչ Տերն ինչ ասեց. յուրաքանչյուր ճրակ, երբ որ վառվում է, պիտի տրվի բարձր տեղ, որպեսզի լուսավորի։ Իսկ եթե ես որպես քրիստոնյա ճրակ եմ դարձել Տիրոջ համար, Տիրոջ լույսը տալու համար, ես պիտի կարողանամ այդ հասարակության մեջ բարձր տեղ դրվեմ։ Ոչ թե հպարտանամ, որ ես ճրակ եմ եւ դրանով բարձրանամ, այլ իմ ունեցած լույսի առատությունը գնահատելով ես պիտի կարողանամ հարմար տեղ գրավեմ իմ հասարակության մեջ։ Հասկանում եք, այսինքն յուրաքանչյուր քրիստոնյա ինքը մի լույս է, մի ճրակ է, եւ ինքը կարիք ունի հարմարվելու այդ հասարակության մեջ, ոչ թե նրա համար, որ ինքը ապրի, այլ նրա համար, որ հասարակությունը ապրեցնի։ Ուրեմն մեր յուրաքանչյուր մեկի սարակելությունը եկեղեցու մեջ, հոգևոր կյանքի մեջ, ոչ թե նրա համար է, որ մենք ապրենք եւ լավ ապրենք, այլ նրա համար է, որ մենք ապրենք եւ ապրեցնենք։ Ուրեմն իմ որպես քրիստոնյա եւ Աստված փոխհարաբերության մեջ ես խնդիր ունեմ այս փոխհարաբերությունը հստակեցնելու, որովհետեւ Աստծո հետ իմ ճանապարհներից մեկը եւ գոնե ինձ համար կարեւորը հասարակության միջով անցնելու ճանապարհն է, եւ մանավանդ ազգային հասարակության, ազգային հասարակության, որտեղ որ կան ազգային արժեքներ, որտեղ կա մշակույթ, որտեղ կա ձևավորված նիստուկաց եւ ապրելավոճ դարավոր, հազարավոր տարիների։ Երբեմն ունենք հետեւյալ մոտեցում. ինչ պատահի պիտի աղոթքանենք։ Ինչ պատահի պիտի աղոթքանենք։ Սա լավ է, սա նշանակում է, որ վստահություն կա Աստծո նկատմամբ, այսինքն մարդը փորձում է աղոթքի միջոցով ցույց տալ իր վստահությունը Տեր Աստծուն եւ այդ վստահության մեջ փնտրել, բայց ուրիշ բան է ստացվում։ Անընդհատ աղոթող մարդու մոտ այդ տեսակ աղոթող, հա, խնդրում եմ ճիշտ հասկացեք, դադարում է գործելու հնարավորությունը, մարդը դառնում է միայն խնդրող, դադարում է արարելու հնարավորությունից։ Եվ ստացվում է, որ վերջերս մի առիթով լսեցի այս միտքը, ասում է, նույնիսկ եթե տան ջրի ծորակը փչանա,
փոխանակ գնա եւ մի հատ այն մեր ասած, հա, կլուճը բերի սարքելու, ասում է Տեր Աստված օգնի, որ ծորակս աշխատի։ Բայց կարելի է մի հատ կլուճը դնել եւ ծորակը սարքել։ Ստացվում է, որ մենք դադարում ենք կիրառել մեր բանականությունը, իսկ Աստված մեզ տվել է այդ մտածելու հնարավորությունը։ Ուրեմն քրիստոնյան միայն ծնգաչոք աղոթող արարածը չէ։ Քրիստոնյան իրեն տրված բանականությունը ի գործ բերող արարածն է։ Ինչ է ուզում Աստված մեզանից, որպեսզի մենք կարողանանք ճշմարիտ գոնե, ճշմարիտ լույս լինել իր կողմից տրված շնորը կիրառելու համար, մենք պիտի կարողանանք այդ կիրառության եղանակներին տիրապետել։ Հին Կտակարանի մեջ մի քանի դրվագներ կան, որտեղ Մովսեսը պիտի խոսեր, որտեղ Ահարոնը պիտի խոսեր, հա, որտեղ Հովնանը պիտի խոսեր, Հովնանը պիտի խոսեր, որտեղ Մարգարեները, Եղյան պիտի խոսեին, այսինքն եւ բոլոր պահերի մեջ հետաքրքիր մի մոտեցում կա։ Չեն կարող խոսել։ Չեն կարող գործել։ Եվ զարմանում ես, ասում ես, եթե այս մարդը Տիրոջ շնորով լցված, Տիրոջ օրդնությամբ ապրող, արդար, չի կարող խոսել, չի կարող գործել, ես մեղավորս, որ դեռևս չեմ էլ հասկանում, թե ինչքան մեծ շնոր է ինձ համար Աստված արել, ես ո՞նց պիտի անեմ, ես ինչպես անեմ, որ կարողանամ անել այն, ինչ որ պետք է։ Եվ սկսում ենք տկարանալ, այստեղ ևս գործելու համար կա մի սիրուն խոսք, որ ես միշտ ասում եմ, Աստված ընտրում է իր հիմարներին, որպեսզի այս աշխարհի իմաստունները ամաչեն։ Ուրեմն մի կարգավիճակ կա, որտեղ մենք սկսում ենք կարծել, որ մենք աննորմալ իմաստուն ենք, մենք սկսում ենք մտածել, որ մենք ամենակարող ենք, մենք ամեն ինչ կարող ենք անել, եւ այդ պահին Աստված ասում է, որ դու իրականության մեջ չես կարող անել, եթե անես էլ այնպես չի լինի, ինչպես ես եմ ուզում որ լինի։ Արա, բայց իմ ուզածը չպիտի լինի, քո ուզածը կլինի, իմ ուզածը չլինի։ Եվ ընդրում է այն մեկին, ով իրապես հասկանում է, որ ինքը չի կարող անել, տկար է, բայց աշխարհի համար թվում է, թե ինքը հիմար է, եւ սկսում է օգտագործել այդ հիմարին, որպեսզի ցույց տա այն մարդուն, որ կարծում էր, որ ինքը պիտի անի եւ հաջողությամբ պսակվի, ոչ մի բան չի լինում։ Այսօր ինձ հարցնում են, ասում են, ինչից է, որ մարդը շատ վատ կյանքով ապրում է, միլիոններ ունի, իսկ այն մեկը, որ ողորմություն է անում, ապրում է հանգիստ, չի նեղացնում, ոչ մեկին չի բամբասում, հայոյում ապրում է դժվարության մեջ։ Մենք խնդիր ունենք հասկանալու, մենք ինչու համար ենք ապրում։ Եթե ես ապրում եմ Range Rover քշելու համար, անշուշտ պիտի նեղ սրտեմ։ Եթե ես ապրում եմ, որպիսի Gucci, Armani եւ չգիտեմ ինչ հագնեմ մանկան, պիտի նեղ սրտեմ։ Դրա համար եմ ասում, ներքին ինչ ստանդարտներ ենք դնում մեր առջև։ Եթե ես ապրում եմ, որպիսի բավարարեմ Քրիստոսին իմ մեջ ապրող, իմ կյանքը ուրիշ է դառնում։ Եվ ով ասեց, որ Տիրոջ ծառան, Տիրոջը հավատարի մարդը չի կարող լավ ապրել։ Չկա նման բան։ Բայց լավ ապրելն էլ հետաքրքիր է։ Ես ձեզ ամենապարզ օրինակն եմ բերում։ Տեսեք, եկեղեցիներում բաժանվում է խաղող, օրտնված, հա, նուր, ջուր, ու տեսնում ենք երկու տեսակի հիմնական մարդ։ Ուրեմն, առաջի տեսակը, որ խելով գալիս է, ձեռքին ունի 500 գրամանոց, կես լիտրանոց մի շիշ, տալիս է, վերցնում է իր կես լիտր ջուրը եւ հանգիստ թողնում գնում է։ Եվ ունենք մեկ ուրիշ տեսակը, որ գալիս է մի 3-4 հատ 5 լիտրանոց շշերով կամ 1 լիտրանոց շշերով, որ չչափազանցնեմ, եւ սպասում է, որ այդքանն է լցվի եւ բերնե բերան լցվի, և վերցնում գնում է ուրախությամբ, հետո էլ ասում է, Տեր ջան, իմ տունը լիքն է, 4 հատ շիշ էի բերել, տարա 4 հատ։ Այսինքն ստացվում է, որ մարդը փափագ ունի, ասում ենք, վա ինչ լավ է, մարդը փափագ ունի, այդ ջուրը ամբողջ տարին օգտագործում է։ Ոչ,
դա փապակ չէ։ Մարդը գալիս է տանելու նուր, մի հատիկ վերցնում գնում է, կամ կարակ երկու հատիկ վերցնում գնում է, բայց մարդը կա տոպրակը շալակած է գալիս, որ ինչքան հնարավոր է տանի։ Աստված անում է մի հատ նուր տալու, ասում է, որ նուր կա, արի վերցրու։ Մենք վերցնում ենք, հա, առաջի տեսակը, գալիս է խելոք, խոնարհաբար, այդ մեկը վերցնում է, փարաբանում է Աստծուն, գողություն է այտնում և գնում է դեռ փորձում է այդ մեկ նուրը հասկանալ, թե ինչպես պիտի օգտագործի։ Երկրորդ տեսակը գալիս է և տոբրագով է գալիս տիրոջ մոտ։ Տերն ասում է, այո, լավ ես արել, որ տոբրագով ես եկել, որովհետև ես քո համար մի հատ չեմ պատրաստել, շատ եմ պատրաստել տանելու, բայց ցավը այնտեղ է, որ դու այդ շատը այսօր չես կարող տանել, ոչ թե նրա համար, որ հարմարություն չունես տանելու, այլ դու այդքան ուշ չունես տանելու։ Դու ունես այդ հարմարությունը, դու ունես այդ տոպրակը, բայց դու չունես այդ ուժը այդ տոպրակը վերցնելու և ճանապարհին ծնկելու ես ուղակի օրը, չես հասնելու նպատակին։ Ուրեմն, երբեմն մեր հարաբերությունը Աստծո հետ այսպիսին է, մենք ասում ենք, Տեր Աստված, ուզում եմ, և Աստված ասում է, այո, ես քո համար ունեմ պատրաստած, բայց եթե հիմա տամ ծնկելու ես, արի հիմա տամ մեկ չորորդը, վերցնում ենք, ասում ենք, չէ, էլ ես իքի չէ, Տեր Աստված, ինչ եմ արել, ում եմ վատություն արել, որ սեն չի ստացվում, ես սպասում էի 100 000 դրամի եկամուտ, ինձ եղավ 50 000, բայց ես 200 000 վարկ ունեմ տալու, և Տերն ասում է, որ ես ունեմ քո համար պատրաստած 200 000-ը, ուղղակի ես ուզում եմ սովորես 50 000-ը ճիշտ տնորին, անիրավ մամոնայից քեզ բարեկամներ անես ճիշտ, որպիսի կարողանամ տալ նաև մյուս 50-ը, հետո երրորդ 50-ը, հետո չորրորդ 50-ը։ Այսինքն Աստված երբեք չի կամենում, որ մենք վատ լինենք, ուղղակի մեր չափի զգացողության կորուստը հոգևոր արումով մեզ խանգարում է հասկանալ տիրոջ կամքի դրսևորումը մեր կյանքի մեջ, և դրանով իսկ բարիքը մեզ համար դառնալու է չարիք, և Տերը դրա համար այդ պահին զրկում է մեզ այդ բարիքից, որպեսզի չարիքի մեջ չհայտնվենք, որովհետև ով ասեց, որ միշտ մեր ուզածը արդար է և ճիշտ։ Ուրեմն աղոտքի մեջ մենք ունենք այսպիսի շատախոսություն, տիրոջ ասած շատախոսությունն է, եղանակներից մեկը նաև սա է, որ ասում է, մի եղեք շատախոս, այսինքն փորձեք գտնել այն հիմնական խնդրելիքը կամ ասելիքը, որ ձեզ պետք է։ Ուրեմն եթե մենք ուզում ենք, որ գործ անենք մեր հավատքին համապատասխան, մենք պիտի տիրոջը բերենք աշխատելու, բայց առավելությունը կայանում է նրանում, որ Տերը երբ մեզ օգտագործում է, այսպես ասած, որպեսզի իր կամքը այս աշխարհի մեջ հաստատվի, կամ իմ ընտանիքի մեջ, ձեր ընտանիքների մեջ, մեր շրջապատի մեջ, մեր հասարակության մեջ հաստատվի, Տերը նաև վարձատրում է մեզ։ Դրա համար Պողոս Առաքյալն ասում էր, հոգիները քննեք, որ հասկանաք, ով է իրեն առաջնորդում, որովհետև հստակ է, որ Աստված է գործում քրիստոնյայի միջոցով, եթե քրիստոնյան համապատասխանում է այդ քրիստոնյական սկզբունքներին։ Ուրեմն մեր հարաբերությունը Աստծո հետ այսպիսին է, ես Աստծուն բերում եմ, որովհետև ես այլևս չկամ, ես տկար եմ, Աստված սկսում է աշխատացնել, այստեղ ոչ թե ես եմ ուժովանում, այլ Աստված է ինձ ուժ տալիս, որպեսզի ես աշխատեմ, ես շարունակում եմ մնալ այդ տկարը, բայց քանի որ Աստված գործում է իմ միջոցով, ես այդ պահին ուժեղանում եմ, որպեսզի այդ գործը կյանքի կոչեմ։ Ուրեմն Աստված ինձ չի ուժեղացնում, որ ես լավ լինեմ, ասեմ ես ուժեղ տղա եմ, Աստված ինձ ուժեղացնում է, որպեսզի դիմացինը լավ լինի, որ ուղված է այդ առաքելությունը։ Քրիստոնյան ուժեղ է այն ժամանակ, երբ ինքը նախ իր դիմացինին է օգտակարություն բերում, հետո ինքն իրեն։ Իսկ այսօրվա հասարակության գոնե զգալի մասը, երբեմն ես այդ հասարակության որպես մի մասնիկ, նախ մտածում ենք մեր մասին, նախ ես, Տեր Աստված ինձ հաջողություն տուր, ինձ ուժեղացրու, ինձ լավ թող լինի, ես թող սոված չլինեմ, ես կուշտ լինեմ, իմ ստամոքսը լիքը լինի։
ինչ է ուզածս, երեխեքը սոված չունե, բայն մյուս երեխեքը, բայն մյուս երեխեքի մասին։ Ստացում է, որ հասարակությունից մենք անջատվում ենք, թողնելով այդ հասարակությանը անտեր, իրապես անտեր։ Դուք պատկերացրեք, եթե ընտանիքից, հիմնական ընտանիքին սնունդ բերողը բացակայի, այդ ընտանիքը կքանդվի, կփլուզվի, հայրը գնացել է խոփան, չի հասցնում գումար ուղարկել, մայրը ընկնում է ցայտոտի մեջ, 1, 2, 3 սկսում է այլևս սխալվել, 4, 5, 6 մոռանում է ամուսնուն, 7, 8 երեխեքը անտեր են, և 10 ընտանիք այլևս չկա։ Հայ առաքելական եկեղեցին մեր հասարակության մեջ այդ ընտանիքը պահողն է, ներքին արժեհամակարգը պահողն է, և եթե որևէ վարկյանում դադարի ներկայությունը ապահովել այդ ընտանիքում, թող սպասեն ավելի վատին։ Հետևաբար, որտեղ է կայանում քրիստոնյայի առաքելությունը որպես հայ առաքելական եկեղեցի, կայանում է իր լույս տալու մեջ, իր շունչ տալու մեջ, ոգի տալու մեջ։ Ես դրա համար ասում եմ, ինչքանով եմ ես կարողանում իմ հասարակությանը օգտակար լինել, հասարակություն իմ կարիք ունի, հիմա ուրիշ արձ, երբ որ այս մասին մի տեղ ասացի, ինձ ասացին, ինչ անեմ, հելնեմ, գնամ, կագնեմ հրապարակ, ասեմ, ես քրիստոնյա եմ, եկեք ասեմ, ինչպես պետք է ապրենք, եւ այն, ոչ, ոչ։ Երբ որ ճրակը վարում ես, թեկուզ սեղանի տակ ես պահում, ինքը սկսում է ցույց տալ իր լույսը, որ ակամայից ցանկություն ունես հանել տնելու բարձր տեղ։ Երբ որ քրիստոնյայի լուսավորությունը սկսում է ամենացածր տեղում լուսավորել, հասարակությունը, որ խավարի մեջ է, հայացքը դարձնում է դեպի լույսը, դարձնում է դեպի լույսը, որպեսզի դուրս գա խավարից, և Տերը ինքն է կանչում, Տերը ինքն է աշխատացնում, այդ գործընթացը ինքն է։ Ինչ եք կարծում, 12 հոգի չեմ աշխում 72 աշակերտներին, 12 հոգի առաքյալ, այդ ինչ հզոր էին, այդ ինչ զորություն ունեին որպես մարդ, որպես անձնավորություն, որ կարողացան դուրս գային և մի ամբողջ հռոմեական կայսրություն, քրիստոնեություն քարոզել և այդ քանակությամբ մարդկանց բերել դեպի քրիստոնեություն, հաստատել քրիստոնեության մեջ։ Դա լինում է այն ժամանակ, երբ Սուրբ Հոգին ինքն է գործում, երբ Աստված ինքն է գործում մարդու մեջ։ Ուրեմն, որևէ քրիստոնյա թող չասի, թե հնարավոր չի, ես ով եմ, այո, ես ով եմ, հնարավոր չի, բայց ես ով եմ, երբ Քրիստոս է ներկայում կյանքի մեջ։ Այսա հարցը, ով եմ ես Քրիստոսով, և ով եմ ես առանց Քրիստոսի, ինչպիսին է իմ գործելաոճը, իմ կյանքը Քրիստոսով, և ինչպիսին է առանց Քրիստոսի։ Եվ եթե քրիստոնյայի հարցադրումը իր հասարակության մեջ է, և ինքը պահանջում է իր հասարակությունից այդ կարևորը, ամեն ինչ հնարավոր է։ Նույն հասարակությունը Տեր Իսուս Քրիստոսին ասում էր օրհնյալ եկյալ անվամբ տիարը, և այդ նույն հասարակությունը ասեց՝ խաչը բարձրացրեք նրան։ Եթե հասարակությունը այսօր մեկին գովերգում է և գնահատականը հասարակությունն է տալիս, դա դեռ չի նշանակում, որ դա Աստծո կամքն է։ Եթե ինչ-որ մեկի գործը հաջողում է հասարակության որևէ խավի մոտ, ասենց մի ստվար զանգվածի մոտ, դա դեռ չի նշանակում, որ դա Աստծո կամքն է, որովհետև դեռ Աստծո կամքը տեսնելու համար պետք է իրապես հասնել այդ ամենիչ։ Եվ ուրեմն, հասարակության մեջ քրիստոնյան է լույսը, Տիրոջ խոսքն է սա, դուք եք աղը, և եթե աղը անհամանալ, ինչով պիտի համանենք, ինչով պիտի աղենք, ինչպես պիտի աղենք, յուրականչուր քրիստոնյա աղ է,
Եվ մի մտածեք, որ մենք պիտի դուրս գանք փողոցները կանգնենք, որպեսզի այդ աղի համը զգան մարդիկ։ Նախ մենք ինքներս մեր համը պիտի զգանք։ Հա՞, բժիշկ ասում է, անձդ բժշկի։ Երբ որ ես սկսում եմ ես ինձ քննել, ես ասում եմ սպասի, մինչև այդ լույսը հասցնեմ մեկ ուրիշին, ես հլը հասկանամ, ես ինչի լավ չի վարի ես լույսը, հա՞, ձեծ սեպագազ, ֆիտիլն է կարճացել, ամանն է ճակտվել, ինչ է եղել։ Ես շտկվեմ, որպեսզի իմ լույսը կարողանամ հանգստությամբ հասցնեմ այնտեղ, որտեղ այդ պահին պետք է։ Իսկ առաջինը, լույսը տարածվում է ընտանիքում։ Դրա համար քրիստոնյա և հասարակություն հարաբերության մեջ կա մեկ ենթակետ՝ քրիստոնյա և ընտանիք։ Ինչպիսին է քրիստոնյան ինքը իր ընտանիքում, ինչպիսին են քրիստոնյաների փոխհարաբերությունը այդ ընտանիքում, սրանք ենթակետերը։ Մի կարծեք, որ միանգամից կարելի է շուրջ տալ մի ամբողջ հասարակություն։ Իմ ընտանիքից է սկսվում այդ հասարակությունը։ Եթե մենք այսօր մեր ընտանիքներում խնդիր ունենք, մենք չենք կարող հասարակության հարց լուծել։ Եթե ընտանիքում, հայկական ընտանիքում 4 կրոնի հետևորդ կա և 1 հոգի էլ աթեիստ, այդ հասարակությունը չի կարող լինի քրիստոնյա։ Որտև այդ ընտանիքը ամեն դեպքում այդ հասարակության մի ուջուրիկ վանդակն է, լավ, բայց միացնող օղակ է։ Եթե այդ հասարակության մեջ յուրականչուր մարդ դերևս փնտրում է իր շահը և ցանկանում է, որ Տերը կատարի իր խնդրածը, որովհետև ինքը այդպես է ուզում, այդտեղ չի կարող լինել խնամք և հոգատարություն։ Իսկ Հիսուս Քրիստոսի հիմնած հասարակությունը եկեղեցական հասարակություն, որտեղ, ինչպես ասում է Գործ Կարակելոցի մեջ Ուկաս Ավետարանիչը, միաբան էին և միախորուրդ։ Միաբան էին, որովհետև մեկ խոսք ունեին իրենց բերանում, դա փառաբանությունն էր Աստծո։ Միախորուրդ էին, որովհետև իրենց մտածողության հիմքը Տեր Հիսուս Քրիստոսն էր։ Ասում են, հիմնը փոխենք, թե չփոխենք։ Եվ ասացի, որ մենք խնդիր ունենք վեմքարի, վեմքարի, անգյունակարի։ Ուրեմն, եթե իմ մեջ չկա դրված այդ անգյունակարը, ես չեմ կարող այդ անգյունակարի վրա սյունը կանգնեցնել։ Եթե իմ մեջ չկա դրված այդ վեմը, հիմնակարը, ես չեմ կարող այդ տունը կառուցել։ Իսկ ինչպես է տեղի ունենում այսպես ասած մկրտված քրիստոնյաների որոշ մարդկանց մոտ այդ կառուցումը։ Դժվարության մեջ են, վազում են եկեղեցի, ուզում են միանգամից պատ կառուցել։ Դժվարության մեջ են, վազում են եկեղեցի, ուզում են պատը քանդեն, մի հատ մեծ պատուհան դնել։ Դժվարության մեջ են, նեղության մեջ են, դժբախտության մեջ են, վազում են եկեղեցի, ուզում են դուռը փոխել միանգամից։ Չի լինի այդպես։ Չի լինի այդպես։ Տերը պատվերով չի կատարում որևէ բան։ Մենք այդպես այդպիսի քրիստոնյաներ չենք։ Տիրոջ ավանդը այդպիսին չեմ ես, որ հիշիր ինձ քո նեղության մեջ։ Տերը դերևս պահանջում է մեզ հիշել իրեն մեր երիտասարդության մեջ, որտեղ որ կա կյանքի նկատմամբ սեր, փափակ, որտեղ կա ցանկություն անելու, արարելու, երիտասարդ ինչպիսին է, չէ՞, տակարյուն, անող, մտածող, ճշմարտության ջատագով, պայքարող, հեղափոխող, բայց այդ երիտասարդը կարիք ունի Քրիստոսին հիշելու իր երիտասարդության մեջ։ Ուրեմն, Տերը վեմքարն է, Հիսուս ասում է, ես եմ անգյունակարը։ Եվ եթե որևից է բան մենք ուզում ենք կանգնեցնել մեր կյանքի մեջ, որպես բարոյական սկիզբ, սյուն մեզ համար, մենք պիտի դնենք նախ այդ քարը։ Եմ արդը Քրիստոսին չի ճանաչում, բայց խոսում է քրիստոնյական բարոյականության մասին։ Ինչքանով է բարոյական դա, ոչ մեկ չգիտի։ Մարդը Աստվածաշուն չի կարդում, բայց քննադատում է քրիստոնյական սկզբունքները։ Ինչքանով է դա բարոյական, ոչ մեկ չի հասկանում։ Մարդը չի ճանաչում եկեղեցին, բայց խոսում է եկեղեցական ստրուկտուրային կառուցվածքի մասին։ Ինչքանով է արդար։
Հասկանում եք։ Եթե ես պիտի խոսեմ մեկի մասին, գոնե ես պիտի որոշակիորեն շղարշով ճանաչեմ այդ մեկին, որ զգուշությամբ խոսեմ։ Ուրեմն, վեմքարը Տեր Իսուս Քրիստոսն է։ Եթե քրիստոնյան դրել է այդ վեմքարը իր անձի մեջ, նա կարող է բազմաթիվ սյուներ կանգնեցնել, ճշմարտության սյուներ կանգնեցնել, հա՞, բարոյականության սյունը կանգնեցնի, մշակույթի սյունը կանգնեցնի, արվեստի սյունը կանգնեցնի, արդարության սյունը կանգնեցնի, պայքարի սյունը կանգնեցնի, հաղթանակի սյունը կանգնեցնի, եւ այդ սյուների վրա տանի կտնի, որ հաստատվում է աղոթքով եւ գործով։ Այս դեպքում է միայն, որ դադարում է սեպական անձի ցանկությունը արտահայտվել, դրա փոխարեն դառնում է արտահայտիչ ավելի շատ այն ցանկությունը, որ հասարակությունը ունի, որովհետև եկեղեցու նպատակը այդ է, ծառայել մեկը մյուսին, ոչ թե եկեղեցին ծառայի ինձ և իմ գրպանին և իմ մտածողությանը, այլ ես ծառայեմ այդ եկեղեցու։ Բայց ոչ միայն ես որպես հոգևորական, այլ նաև յուրաքանչյուր անդամ այդ եկեղեցու պիտի ծառայի։ Իսկ քրիստոնյական մտածողության մեջ այսպիսին է. Հավատացյալը գալիս է եկեղեցի, ասում է Տերայր եմ ուզում, ասում են խնդրում եմ սպասեք 5 րոպե կամ 10 րոպե Տերայրը կմոտենա։ 10 րոպեն նրանում է, սիգնալիզացիան միանում է։ Հա, մարդը զանգում է, որ կռիվ են անում, արի։ Ինչ է եղել ժողովուրդ։ Մենք պիտի շատ սպասենք ձեզ ստեղ։ Հա։ Բայց այդ նույն մարդը, նույն քրիստոնյան, որ եկեղեցի է եկել աղոթք վերցնելու, օրդություն ստանալու, երբ որ գնում է բժշկի մոտ, ասում են, գիտեք, կես ժամ պիտի սպասես բժշկին, ոք սպասեմ, աղջիկա, ինչ այո, սպասեմ, բժշկին սպասում է, բժշկը գալիս է, բժշկին ասում է, կներեք, բժիշկ ջան, որ մենք ձեզ կտրում ենք ձեր տանք ժամանակից, բայց մենք եկել ենք, սենց խնդիր ունենք, հիվանդություն ունենք։ Բժշկին մոտ մտնում է, բժիշկը ստուգում է, այն ինչ որ ընդունված է անելու անում են, դուրս են գալիս, մի հատ էլ ասում են, շատ շնորհակալություն, բժիշկ ջան, որ մեզ ընդունեցիր, մենք կարող ենք էլի գալ ձեր մոտ, եթե հարմար է, խնդրեմ, ու մեզ հետ ունենք։ Այսինքն, ի՞նչն է, խնդիրը նրանում է, որ չարը եկեղեցին է փչացնում, որպեսզի եկեղեցու մեջ չլինի հարգանք միմյանց նկատմամբ, որտեղ միայն կարիքը կա տեսնելու պարտականությունները և ոչ իրավունքները ամեն մեկին։ Ես պարտական եմ աղոթելու, պարտավոր եմ աղոթելու, հա՞, այո, պարտավոր եմ, բայց ես ունեմ իրավունք։ Անձը պարտավոր է մտնել եկեղեցի որպես քրիստոնյա, այո, իհարկե պարտավոր է, նա էլ ունի իր իրավունքը։ Ուրեմն հասարակությունը այդ եկեղեցուց է սկսվում, քրիստոնյական հասարակություն։ Եվ եթե մենք որպես այդ եկեղեցու անդամներ չենք հասկանում, և կամ էլ հասկանում ենք, բայց դժվարություն ունենք կիրառելու, թե ինչպիսին պիտի լինի քրիստոնյան հանդեպ իր Աստված, հանդեպ իր եկեղեցին և հանդեպ իր հասարակությունը, քրիստոնյան պետք է լինի լույս և աղ, իմ կարծիքով, որովհետև մենք և համեմում ենք, և ճանապարհն ենք լուսավորում երբեմն։ Դուք կարող եք իմանալ, եկեղեցու մեջ մեկի կողքին նստած ուղղակիորեն մի բառ ասեք, և այդ բառը նրա փրկության առիթ դառնա։ Եվ մի բառ ասեք, և այդ բառը նրան դատապարտության տանի, կայտակրության տանի։ Հետևաբար, երբ մարդու մեջ կա Քրիստոս, կա սեր, կա հոգատարություն, կա միաբանություն և միախորհրդություն, անկախ կարծիքների տարաձայնությունից։ Դրա համար Հակոբոս Առաքյալը իր թղթի մեջ մի հետաքրքիր բան ասում է։ Չորրորդ գլուխ, հա՞, ընդհանրական թղթի չորրորդ գլուխ, Հակոբոս Առաքյալը ասում է, այդ որտեղից պատերազմներ և որտեղից կռիվներ ձեր միջև, ձեր այն ցանկություններից է արդյոք, որոնք կռիվ են մղում ձեր անդամների մեջ, ցանկանում եք, բայց չունեք, ուստի և սպանում եք, նախանձում և չեք կարողանում ձեռք բերել ձեր ուզածը, պայքարում եք, կռվում և ձեռք չեք բերում, որովհետև չեք խնդրում, խնդրում եք և չեք ստանում, որովհետև չարամտորեն եք խնդրում, որպիսի այն ծառայեցնեք ձեր ցանկություններին։ Շնացողներ, չգիտեք, որ այս աշխարհի հանդեպ սերը թշնամություն է Աստծո դեմ, քանի որ ով ուզում է աշխարհը սիրել, Աստծուն իրեն թշնամի է դարձնում։
կամ թե զուր եք համարում, ինչ որ գիրքն ասում է, Աստված նախանձախնդրությամբ պահանջում է այն հոգին, որ բնակեցրեց մեր մեջ։ Այլ էլ ավելի շնոր է տալիս, որի համար ասում է, Տերն ամբարտավաններին հակառակ է, բայց խոնարհներին շնոր է տալիս։ Ուրեմն հնազանդվեք Աստծուն և դիմադրեք սատանային ու նա հեռու կմնա ձեզանից։ Մոտեցեք Աստծուն և նա կմերձենա ձեզ։ Մեղավորներ, մաքրեք ձեր ձեռքերը, թերահավատներ, ուղեք ձեր սրտերը, տարապեք, սկացեք և լացեք, ձեր ծիծաղը սուգի թող վերացվի և ձեր ուրախությունը տրտմության, խոնարհվեք տիրոջ առաջ և նա ձեզ կբարձրացնի։ Եղբայրներ, միմյանց մի բամբասեք, իր եղբորը բամբասողը կամ դատողը չարախոսում է օրենքի մասին և դատում այն, իսկ եթե օրենքն ես դատում, օրենքը կործադրող չես, այլ դատավոր, կա մեկ օրենսդիր և դատավոր, որ կարող է փրկել ու կործանել, դու ով ես, որ դատում ես մեր ձախորիտ։ Ինձ թվում է, այս առաքյալի խոսքը բավարար է հասկանալու համար, թե քրիստոնյան ինչպիսին պիտի լինի, խնդրում եք ասում է, և չեք ստանում, չեք ստանում, որովհետև ձեր ցանկությունների համար եք ուզում անել։ Դուք կարծում եք ձեր ցանկությունը բարի է, քննեցեք ինքներդ ձեզ, որ չսխալվեք ձեր ցանկությունների մեջ։ Որովհետև Տերը երբեմն նույնիսկ հացից է զրկում մարդուն, ոչ թե նրա համար, որ ինքը սոված մնա, այլ նրա համար, որ հաջորդ անգամ ինքը իմանա այդ հացը ուր պիտի կիրարի և ինչպես, և կամ առաքելություն ունի։ Մարգարեին ասեց կեր խմիր, 40 օր ճանապար պիտի գնաս և սոված ես մնալ։ Մարգարեն ասեր Տեր, ես քեզ եմ ծառայում, քո շնորը տվել ես ինձ, ինձ սոված ես թողնում 40 օր։ Չասեց նման բան, չասեց, կերավ, ինչքան որ ուներ, ելավ և 40 օր ճանապարի մեջ եղավ, որովհետև գիտեր, որ արդյունքը տիրոջ կամքն է, ես այսօր մի օր սոված եմ մնում, խառնվում եմ իրար։ Տեր Աստված ասում, սոված մնացի, ինչ եղավ, կարող եմ ոլորվեմ, կարող եմ ահանամ։ Այնինչ կարող է Տերը ինձ այսօր սոված է թողնում, որ վաղը իմ քաղցը օգուտ լինի մեկ ուրիշին դարձի համար։ Հասկանում եք, ուրեմն մեր ցանկությունները այն են, ինչ մենք ուզում ենք, որ մեզ ծառայի, բայց արդյոք այդպիսին է տիրոջ կամքը։ Առաքյալն ասում է, որ դեռ դա հարց է, կարևորը սիրել և հոգ տանել։ Ուրեմն քրիստոնյան բազմաթիվ շերտերից բացի կարիք ունի հոգատար լինելու իր նմանի նկատմամբ, ըստ կարելվույն, ըստ կարելվույն։ Աստված երբեք մեզանից չի ուզում սարեր շուրթ տալ, բայց եթե պետք է շուրթ տալ մեկ էջ գրքի մեջ, շուրթ տվեք, շուրթ տվեք առանց վարանելու։ Եթե պետք է ուղղակիորեն մեկ թաշկինակ մեկին տալ այդ պահին, տվեք, միալ արեք, եթե ունեք, եթե չունեք, խնդրեք տիրոջը, որ տա ինչ-որ մեկի միջոցով, ով որ ունի, և տա կլնի ամենամեծ հոգատարությունը։ Ուրեմն ինչպիսին պիտի լինենք մենք մեր հասարակության նկատմամբ, հոգատար, մենք քրիստոնյաներս, եթե հոգ չտանենք մեր տանը, որից մեկը չի հոգ տանելու, հավատացեք, որտև Քրիստոսը ինչպես որ հոգ է տանում այս տան համար, այդպես ինձ ասում է, որ հոգ տար այն տան համար, որ տվել եմ քեզ։ Անշուշտ ես Քրիստոսի նման չեմ կարող, բայց Քրիստոսով կարող եմ իր նման գործել, Քրիստոսով կարող եմ իր նման գործել։ Եվ եթե իմ տան զավակը այսօր փորձում է աղտոտել սենյակներից որևիցե մեկը, ոչինչ, երեխա է, խաղում է, չի հասկանում, ես որպես այդ ստանդարտները տնող, ես կարող եմ այդ հոգը տալ իմ անդամներով, իմ անդամներով։ Ուրեմն յուրականչուր մեկս մեկ ճրակ է, բայց այդ ճրակը, որ այսպես հավաքես, խրցես և կապես, կլինի մի ամբողջական լուսավորության աղբյուր։ Ուրեմն մի մոռացեք լույս տալ, մի մոռացեք հոգ տանել, մի մոռացեք ահոթել մեր հասարակության համար, մեր ժողովրդի համար, մեր միաբանության համար, այ ժողովրդի, որովհետև եթե այսօր այդ միաբանությունը չկա, վաղը մեր ընտանիքը
10 թվի վրա պտատարի գոյություն ունենալ։ Հասկացաք, ուրեմն խնդրում եմ, որ լինենք այդ հասարակության մասնիկ որպես լուսավորողներ։ Սա այն թեթևներ, ինչ որ պատրաստել էի խոսելու համար, մտածում եմ մնացածը գրեմ արդեն։ Դա Աստված բոլորիս ուշ կարողություն, որպեսզի հաստատում մնանք։